Parevte sirili ailenine gitsinler. Ay sorva zegutus bidigayana at hartsatrum nerum vortu kratzek. Anons bidichanam badasxanel yev vorosh deregutyunner da. Urakhali vor im zegutyunerus gehedevik yev husam vor goktvik yev vorosh հարցատրումներու ձեր բադասխան ստանալով ձեր մտածելակերպը, հայրենասիրությունը, ազգադիրությունը ավելի բարելավի։ Առաջին հարցում ասե, ինչ հուշեր ունիմ առաջին Հայաստան քալես։ Ուրեմն, ավելի ճիշտ ասեմ երկրորդը, երկրորդը եղավ Հայաստանի սպիտակի երկրաչարժեն ետք, 1988-ին փետրվարին մի քանի հոգիով ժամանեցինք Երևան, ցուրտ էր, ցույն, ցույն գդեղար շրջակայքը և որոշեցինք միասին երթալ և այցելել երկրաչաջի շրջանը։ Մեծակույն դպավորությունը սկրեցի, երբ որ սպիտակի մեջ կարծեմ երրորդ դպրոց մանկաբարձն էր, մտա այնտեղ ընկերներով միասին, և մեծի առաջնորդը սա, որ ամբողջությամբ մանուկները, մանչուկ և աղջնակները բոլորը զոհ դարձած էին երկրաչարժի հսկայական շենքին տակ։ Ուզեցի այդ դպրոցին հիշատակ դանիլ Ամերիկա, որպեսի զանազան հանդիպումներում ցուցադրենք անոնց և տրամահվակ ենք և կարենանք խրգել սպիտակ։ Փակի մեջ դարդղնած, քունաքեղ նկարչություններ կային և դետրակներ, որ իրենց դպրոցական բարդականություններու համար քրած էին, մոտարվայս 50-ի չափ քունաքեղ նկարներ հավաքեցի և 4-5 ներկայացումը Լոս Անջելեսի շրջանը, թե հայկական, թե ամերիկյան, և բավական գումար հավաքեցինք և այդ գումարը ղրկեցինք սպիտակ և այլ վարբեր, որպեսի երկրաչարժեն վնասվածները օգտվին։ Այդ դպավորության տակ կրեցի ոդանավորմը։ Դպավորիչ է, որ գարտամ և թուկալ սկակ թե ինչ հոգեկան վիճակ աբրած են այդ ժամանակ, որ այդ դպրոցի փակի մեջը բահակ շունը կար, որ կգագանցեր և կար փայտե ձուր խաչմը։ Նկարագրեմ ցեզի ոդանավորը, որ քրած եմ։ Քրած եմ մարդ 1989-ին, սպիտակ, մահվան լրություն, մահվան ցուրտ սարսուր, ալ չկա այնտեղ հայտացող մանուկ, ալ չկա այնտեղ երգ ու ջրվողյուն, միան հաչոցը խելակարված շան, գորուստի համար աղեխարչ ոռնոց, ջզմված
Marminner haymanuknerun hska şenkin dak mangabardezin. Pagim meç pokrit khogagudin lur khache zur payde antsayn gardasve. Hırgizvats mangan anjanats temkin meha gunargiz bsag gazmen. Miayn shun hachogh u yes tsavahar անկոչ մոլոր մահսպյուր ծմրան մանգաբարդեզի ցույնածած թումպին դագ գորոնեմ նգարներ քունեղ դարդղնած էջեր ու կողտրի քուշեր մդահացման մանգան նշխարներ էջերը թաց սարն ու ծունածակ սրդից կսեղմեմ սրդերը մանգանց Սրդիս մեջ գառնեմ մեջերն ընթաց, ծյունածած կուսան քունեղ նգարներ, ու արդասուքիս շիթեր գգաթին, ժայրերու ձերբին ընթերքին հողին։ Քուցեքալ կառնան գագաչներ ծաղգին, փագի մեջ հեծող մանգաբարդեզին, իմ սրդես կաթած արդացված շիթեն։ Ինչպես դեդրի մեջ նկարազարդման Շիչող շողերը քորշ մայրամուդին խուլ ու մունջ թարծած մարդկային ցավի Վերջին քկվանքով քորշ աղցամուղջին լեռներու եդին հանդարտ կան եդին Որբ շանքել հայը գագանց անթուլ հոգվուծ մեջ վշտի վերքեր գկերծ է։ Ու հարնող գյանքին նուչնին գարճած, սրդես պեգորմը ես խաչին կամած, ծավիս բադյանին խորքը ամպովված, հերացա անխոս ծավս բիդակե։ Ատպես հերս բիդակը պեդրվար, 1988-ին, բայց ներկայիս գլեթե անջանաչ փախտադաբար երկրաշարժային ետք, վերաշինված, մանգաբարդեզը վերականգնած, նոր գյանքը գա սպիտակի մեջ, բայց այդ վերքերը, ցավերը, Սերունդի սրդերու և մարմնի մեջ անտամալույց եղած անձերը թերացավ ասկալով գաբրին, ատ դխուր օրը և դխուր եղելությունը հիշելու։ Աղջար առաջին կալուս հուշելու մասին, Չպախտապար ընկերներս մեկը, որ միասին էինք, գայցելիին գաչերճանը, սրդի գատված ունեցավ և պուժվեցավ սրդապանականի մեջ երկու շաբաթ։ Հաջորդ հարցումին։ Ինչու Փանաստեղծությունը սկսար քրել։ Ես ավարտած եմ Մուրադ Ռաֆայելյան վարժարանը, Տերևս հիշած եմ, Թանիել Վարուջյանի սենյակը քիչորոտի գեի, 4 տարի ատբրոցի մեջ Մուրադ Ռաֆայելյան մնացի, հետաքրքրված էի և ցուկտում ունեի քրելու, քրատարանի բադացխանդու անցը լալով, ես ալ փորձեր գնեի Փանաստեղծություններ և արձակ քրելու։ Դպրոցական շրջանի շատ չքրեցի, վերջը հրոմ կացի համալսարան բժշկություն ուսանելու մասնակիցեցա և 1966-ին միացյալ նահանգները գանք։ Սկսա Փանաստեղծություններ քրել, երբ որ արդեն հաստատված դիրքի հասած բժիշկ էի, սրդապան։ Ավելի
Ner şunçman dag köreyi kante gnesteyi u bıçanayı doğer işarj. Yer vur dunen in puşaranas iknacarj gvareyi çampan ner şunçun guneyin gnenayi hink dasrobe iknacarj gankneçneyi yev gkreyi. Yerek tun, çors tun, hink tun. Yev Dün ver atarnolov yere boyan gam haçort oru oruç paner kı sırpakrayı gıhgeyi yev odana voru badrastır. Gamal yer vor aravodyan gatil beyi ad jamanak hink gam das robe van tatskin ner şunçum ugar u inçvor ուղեղից մեջ կար քրիգարնեի եւ հաջորդ օրը կամ նույն օրը գեչամ գդրամատրեի գսպակրեի ադը բազմաթիվ ոդանավորներ չեմ քրած բայց ատ որ բահած եմ եւ հրադարակած հղգված գայուն քրողի կործերը Աս նյութը մեծ մածամ հայրենաց իրական են, սկացական, սիրային, խոհական մարզերու մեջ։ Ամենի լավակույն ոդանավորները թե սիրային և հայրենաց իրական և մորս նվիրված ոդանավորներն Ինչու փանաստեղծություն գրեցի, երբ որ թուն ներքին մղում ունիս եւ ուղերիդ մեջ կգազմավորես ատ քաղապարը քունակեղ բարերով, ներտաշնակ դողերով, նախնդրելի է, որ անոն քրի առնվի. Ամեն մարդ իր մեջ է փանաստեղծ ունի, ոմանք հաճողին իրենց մտածածը, սկացածը, հուզումը քրի առնել, ուրիշներն էլ որոշ ժամանակ կմտածեն, բայց այդ դաղանթը չեն գրնար արդահայտել, բարերը չեն գտնար, կամ կապարը չեն գրնար ամբողջացնել. Իհարկե, փանաստեղծությունը քեղարվեստ է, այդ քեղարվեստի արդահայտության և ներկայանալի դարձնելու համար պատրաստություն պիտի ունենաս, պետք է բավական կարդացած լինաս զանազան փանաստեղծներ, բախտադած լինաս, անոնց մեջ դպավորվիս և վերջը քուգդ սկսես արդատրել. Ներգայիս անվոր գգարտամ ես 190-ը թափվելիք եմ, աղպանոց թափվելիք եմ, արհեստ և քեղեցիկ կերպով ներգայացնելու իրենց քաղապարներու ատ արվեստը չունի, ոմանց ինքնացիրը հարված կգարձեմ, որ լավ փանաստեղծություններ կգրեմ, բայց իրականության մեջ չէ։ Փանաստեղծությունը քանթագործության նման է։ Քանթագործություն ունենալու համար պիտի հղգես, գիսադաշ չներգայացնես, անջորնի պիտի չլինա, քաղապար պիտի արդայդի, քեղեցիկ կերպով նկարագրվի և ընդրված բարերը լինան։ Երկեցողական, եղանակային, իմաստալից, քրական, շատերը սովորական բարերով փանաստեղծություններ, իրենց գարդիկով փանաստեղծություն կրեն,
հասարա գնատունք նմ բանաստեղծ ադ անցմն է ֆրանսացի բոդլերը գսե որ բարձունք են գտրչի եւ որ թուն ադ բարձունքի չես հասնիր գսողոսկիս Սողոսկված կրությունները, որ Facebook-ի մեջ կամ թիմադրեդրի մեջ գերևին, անոնք կեղարվեր չեն։ Կեղաքիդական ներկայացություն ոչ քրագանության մագարտակ չունի։ Նույնպես երկերը։ Սոսկալի, անջորնի, բշկալի, նույնպես երկերը, յամ երկիչները, գբորան, գորնան, գջչան, գգարձեն, որ բորալով թիմացինի պիտի հուզեն, ընդհանրապես, Քերարվեստական մդայնություն մագարտակ ունեցող անցիկ հանրության 3-5% գազմեն։ Մնացածները ցածր մագարտակի են։ Ցածր մագարտակի համար բորչը դալ, բորալը, ворնալը լավ է։ Իսկ անոնք որ հղգած են իրենց զգացումները Իրենց քեղարվեստական մագարտակը անոնց հաջողալի եւ ընդունելի լալու համար բավական աշխատանք ուզի։ Ալչապանաստեուջյան Վերապերյան Հաջորդ հարցումը ինձի ինչ դպավորություն գգրես, երբ որ քուքրած Բանաստեղծության երկը գլսես։ Այս բանաստեղծությունը իրական կյանքի առնված է թաքուն անխոս, և թաքուն անխոսը կրված է դպավորության ենթակա։ Չանալով արդահայտել միտքը, որ թուն Գարջ ժամանակվա ընթացքին կսրահարվի սանցիմը, որ ունեդ խոր ճանաչում չես ունենար, և ադ հուզմով գգավվիս, մեջըդ գպործավարվի սերը, և բայց չես արդայտեր, և ադ փոց կլդալով գհերանաս, և գսկաս առանցին, անասնության մեջ կճանաս պնդրել, ադ սերը կեզի դարածող, սպրող անցը, որ ալ չի գա, հերացած է, և ադ դպավորություն մեջը կմնա, և մտածես, որ երբ որ իրեն տեսնես, ինչ պիտի ասես, պիտի արտահայտես քո սերդ խոսքով կամ հայացքով, ցածրամփող թրվակն է երկի մեջ, երբ որ բարերը վերադվեցան երկի, երաժշտությունը ավելի գադարելակործեց բանեղց բանաստեղծության արդահայտությունը, ուստի, դարբեր ըսկացումով է, որ հիմա գսկամ, դարիները անցած են, հիշողությունը քողարկած է ադ ըսկացումները, հիմա դարբեր ըսկացումն է, թեև որոշ Մասեր գհիշվի, բայց նույն ըսկացումը չես ունենար, ինչ որ թուն ժամանակին ունեցած ես։ Ամեն մարդ նույն թրվակը ապրած է, դարբեր ըսկացում գսկա,
Dar per pare rovgardaydı. Բայց կարևորը մեկ բան է։ Ամեն մարդ իր գյանքի որոշ շրջանին նման ապրելակերպ կունենա, որ իր վրա դպավորություն կծկե, ոման գրնան այդ դպավորությունը գեղեցկորեն ոդանավորի որած են, իսկ ուրիշներն հիշողության տակ կմոխրաբադվի յադի, և որպես արգայց գրակ երբեմն նշուններ գայձեր գուտա, և ադծկացումները կսկսին մասնագիորեն վերաձակի։ Այս պարերով գավարտեմ մեր հանդիպումը այսօր և հաջորդ անգամ ուրիշ ընդդիմասին խոսինք։ Ձեզություն, մինչև հաջորդ անգամ։